ինչի մասին է խոսքը։ Լսի։ Մի քանի օր առաջ ես քեզ մի հատ տղայի հետ եմ տեսել սրճարանում։ Ինքն շատ հետաքրքրում ամ։ Նրա անունը Երջանիկա։ Մեր Երջանիկա։ Ինքը մեր տաքսի սերվիսի վարորդներից է։ Պրոստը խոսալու բան կար, եկել է ինք կաֆե։ Ինչի՞։ Ինչ ես հարցնում, որ նար։ Իսկ դու ինչ հարաբերությունների մեջ ես նրա հետ։ Բայց ինչի՞ այդ հարցը քեզ հետաքրքրում, որ դես ես իմ անձնական հաշիվներն ունեմ նրա հետ։ Ո՞ւ հետ։ Երջանիկի հետ, նանա։ Դու։ Հա։ Չէ բժիշկ, օրս հիվանդանոց տեղափոխելը բացառվում է։ Տեղում արեք ինչ պետք է։ Եթե մասնագետի կարիք կա, հրավիրեք։ Հիմա իմ համար ավելի կարևոր է հորս անվտանգություն ապահովելը։ Վերջենդ կտրի մուկուչ։ Ո՞նց է ձենդ կտրի։ Այ բեկ ջան, ես ինչ եք ասում, ես ինչ եք անում։ Հողորմածի կուստիս ասած, դուք ես, ես բեց պրիտելի համար պատասխանեք տալում։ Շատ է խոսացի, քո համար պատանում եմ մուկուչ։ Բղդոն ուրա։ Բղդոն գնացել է, բեկ ջան։ Ոստի գնացել։ Ես ինձ չասացի, որ աշտերից մեր ինչ չկտրենք էլա։ Բեկ ջան, բղդոն պատուանիս թռել փախել։ Թռել փախել, հա։ Հենց հիմա գնացեք բռնեք նրան մեր ինչտեղ էլա։ Այա։ Էդ փաստորեն դու ես տեղեկություններ տարածել, հա։ Թե իպր ես եմ միլիոնը շահել, ընկեր մուկուչ։ Հետո ես հարգարժան մարդկանց օգնել ես, որ ինձ առևանգեն իմ սեփական բնակարանից։ Հա, ծորակ, բայց ոս պենում ես ինձ էլ հետ տեմ, գողաց է բեր ես տեմ։ Ու մի երկու հատ էլ ուդար ընկեր է գլխիս, հնենց որ ես քեզանից պակաս տուժածը չեմ։ Հլ երկուսն էլ մի հատ ստոպ տվեք, հրա։ Բղդոն, ինձ ասել է, որ դու իրան ասել ես, որ այդ միլիոնը ծոլակ նաշահ է, ընգեր մուկուչ, այդ ըտենց չի։ Ուր, ես։ Հա, հենց դու։ Ու դրա համար էլ գնացել էիր ծոլակ ինձ տուն, ունտեղ մեզ էիք սպասում, չէ ընգեր մուկուչ։ Վայ, թե քեմ մերեսիտ, ընգեր մուկուչ Վարսավիր։ Հողորմածիկ ուստիս ասաց, ես էլ քոյր ես ինտկեմ, բայց հարցը դրանում չի։ Բայ ինչում նա հարցը։ Հարցը նրանում ամ պետ ճան, որ բղդուն ձեզ էլ ախապեր ինձ էլ հետը։ Այդ ուզում ես նենց հեշտ գլուխը պրծասնես մուկուչ։ Այդ ցավը տանեմ, հողորմածիկ ուստիս ասաց, մենք հեշտ գլուխ պրծացնող տղերքի չենք, է։ Հետա ես ձեզ սաղ բացատրեմ, դու կջոգ եք աղբեր մեր։ Երեք բղդոն եկա մոտս, բա ծոլակ ետ հակել եմ, մունդար կեղտուտ մարդա։ Զիբիլ, էլ էլ ատ ես բան ծոլակ արամիչ, դու գնացել ես բղդոյի օֆիս, վիճվել եք իրավել։ Տարօրինակ է, շատ տարօրինակ։ Հա, ես տարօրինակ գործերով եմ զբաղվում, ու եթե չես ուզում կունեգարի առաջել երկեմ, վեգա չարդ քաշի ստեղից, այ մարդ, իր։ Իդ պաստորեն սպարնում ես։ Հա, սպարնում եմ։ Շատ բարի, մի նյարդայնացի պարոն Մաղդասար, ես կգնամ, բայց ես քեզ խոստանում եմ, որ սա մեր վերջին հանդիպումը չէ։ Այմար թող գնա հետ զոնդի գտա բեկար յալաստերից։ Ես հեռանում եմ կամավոր։ Ոյ,
բայց մենք դարձյալ կհանդիպենք։ Համար թող գնա դե։ Ես սովերար այս խտնվածը։ Հա։ Նման բան եղել է։ Ես էլ եմ ասում եմ։ Բնդոն էլ էս խոսակցությունից կատաղում, հա։ Ասում է, պտի չոլակի գլխին սարքեմ, ռոզի գրիշա ուզմանի ու ինչ-որ մարդկանց ասի, որ իպրտե միլիոնը չոլակն աշահ է։ Հետո։ Դե հետո ինձ ասում է, դու գնա չոլակ ենց դում, ընդեղ սպասի տեղ, թե ես չոլակի գլխին ինչ օին եմ դնելու։ Ես էլ ասի գնամ մի քիչ չոլակի վրա ղժամելի ուղարկի, բայց դե ով կիմանա, որ ամեն ինչ սենց լուրջ առնելու։ Հետն էլ ու դարկերա գլխից ինձ աշխատ։ Լսի, բայց էդ ամեն ինչ գիտեիր, էդ ինչ ես հիմա ասում։ Ախպերս, որ գլխիս ու դար կերա, չէի ճոգում է ժամանակ ինչ էի խոսում էլի, բայց հետո որ բղդոն փախավ նոր գլխին, դա թե ինչը ինչոց ա։ Արա մարդը մեզ ստանեց, դուրագիտեր ա դրել, խապել ա։ Ու տղեն չեմ, ծամերը տանել։ Հետ միլոն էլ չոլակը չի շահել։ Այ մար տեսում է որ մի հատ է միլոն շահի, հլը սրա ռոժին ա էլ, հեշ նման ա միլոն շահովի։ Բայ, զոհարմար, դու արժե սուս մնա, ցոլակ ձենդ կդրի, որ Բղդոյի 60 արա չներ, հիմա ես էս օրին չէի լինի։ Լավ, ասենք այդ միլիոնը ցոլակը չի շահ։ Բաո՞վ է շահ։ Դե, այդ մեկ արդեն չեմ կարա ասեմ, Բեկ ջան, ծառատան եմ ես, Վարշավի մարդ եմ հազարակիմ համար, ես ու միլիոնը ու։ Երջանիկը միլիոնատեր։ Լսի, ես դրանի ծիծաղելու բան չէի լսել։ Լսի, ես քեզ ասում եմ, որ ինքը շատ հարուստ մարդ է, ու ըստ իմ տեղեկությունների, հենց ինքն է լոտոյով միլիոն դոլար շահող է։ Ես էլ քեզ ասում եմ, որ միլիոնատերը չի կարա տաքսի քշի։ Լսի, տաքսի ա քշում, որովհետև չի ուզում ոչ մեկ իմանա դրա մասին։ Ես քեզ հավատացնում եմ, այտենց բան չկա։ Ես ու Երջան շատ մտերիմ հարաբերությունների մեջ ենք։ Եթե այտենց բան լիներ, ես կիմանայի, հասկացա՞ր։ Իսկ դու քիչ առաջ ասում ես, որ դուք ուղակի գործընկերներ եք։ Կներես, բայց իմ անձնական կյանքի մասին ես պարտավոր չեմ քեզ պատմեմ։ Դա հաստոր է քո Երջոյի մեջ ավելի լուրջ բան կա, հա։ Հա, կա, ու չափից ավելի լուրջ է։ Իսկ այն փաստը, որ ինքը խմած ժամանակ ես ինչ-որ ամուսնության առաջարկ արել, դա ոչ մի բան չի նշանակում։ Վայ, ես լրիվ մոռացել էի, պայմանավորված եմ, ուշացել եմ, Թամ ջան։ Այս գիշերով։ Հա, հետո կհանդիպենք, խոսենք, լավ։ Նան ջան, դե փակա, նո փակա, փակա, խոսանք։ Դա Կարապետ, ես չէի պատկերացնում, որ դու այդքան տղավարի քայլ կանես ու իմ անունը չես տա։ Ախր հեչքը բնավորության նարժան բան չես արել։ Ուի։ Աբա ես անուն տվող տղա եմ վարո։ Աբա ես կուրման աղա տղում, վատու չուկան է։ Ես քեզ սիրում եմ։ Ո՞նց է ինձ սիրում ես, արա։ Վարո, այդ իմաստով չէ։ Բա ո՞ր իմաստով։ Արա, լավ իմաստով։ Վարո, արա, ես քեզ նա պաչը։ Արա, դու հարգա, եկա մարդ ես Կարապետ, արա, ես ինչ ես խոսում։ Չես ուզում չէ պաչի։